Պարնիկոյան արդեն մի քանի օր է նստածույցը շարունակվում է Ազատության հրապարակում եւ հանրության հիմնական, այսպես ասած, մտահոգությունը հետեւյալն է, հա, այս անգամ մի բան կստացվի, թե սա էլ մարելու է եւ արժանանա մյուս, այսպես ասած, ակցիաների բախտին։ Ես ուզում եմ մի քիչ շատ կոնկրետ խոսել ու հստակ խոսել։ Հանրության ո՞ր մասը։ Որ ես տունը նստած սպասում եմ ինչ որ մարդի պետք ինչ որ բաներ անեն եւ սկսում եմ քննարկել որ լավ արեցին թե վատ արեցին։ Ես մեկը լավ ելույթ ունեցա, թե վատ ելույթ ունեցա։ Այս մեկը լավ քաղաքական գործի չէ, թե վատ քաղաքական գործի չէ։ Գիտեք ոնց է, պետք չի այս ամեն ինչին, ոսկ այն մարդկանց մասին է, որոնք մտահոգ են ստացավել։ Այս ամենին պետք չի սրճարանից կամ իրենց տանը հեռուստացույցից նայել։ Իրենք պետք է մասնակից լինեն։ Յուրաքանչյուր մարդ պետք է իր նման դնի։ Ազգը պետք է հավաքվի, ազգը պետք է միաբանվի, ազգը պետք է բուխ դառնա, որովհետև բռունցք դառնա, որովհետև այլ ընտրանք, այլևս չկա։ Հիմա կարող են հազար լիդերի, հազար մի քաղաքական գործի անուն դնել, եւ դա այդպես է։ Ասում եմ, ում ուզում եք բերեք, ով ուզում է լիդերությունը վերցնի եւ փորձի շարժումը կառավարել։ Հազար մարդ կգտնեն, որ անուն դնի։ Բայց մինչև անուն դնելը հասկացեք, մի շատ պարզ ճշմարտություն։ Մի խնդիր ունենք մենք։ Կապիտուլանտ դավաճանի հեռացման խնդիր ունենք։ Եթե որևիցե մեկը գնում է, հայտարարում է, որ ես գնում եմ, մարդիկ պետք է օգնեն նրան։ Արտուր Վանեցյանը հայտարարել է, որ ես գնալու եմ մինչև վերջ, հա, եւ ինքը արդեն 4 տարվա մեջ առաջ անգամ կա լիդեր, որը դիշերը իր ընտանիքով մնում է այստեղ։ Նշանակում է ինքը պատրաստ է հոգեբանորեն, պատրաստ է գնալ մինչև վերջ։ Այստեղ արդեն այն պահը չի, որ քննարկել 4 տարի առաջ ինքը ինչ արել, 10 տարի առաջ ինչ արել, այս մեկը ո՞նց արտահայտել։ Այսօր ունենք համար առաջի խնդիրը լուծելի, ինքը պատրաստ է այդ շարժումը ղեկավարել, ինքը պատրաստ է առաջից գնալ եւ ինքը իր օրինակով եւ ընտանիքի օրինակով այստեղի եւ ցույց է տալիս, ինչպես դա կարելի է։ Այսինքն, եթե դու սկսում ես խոր է քննարկումների մեջ մտնել, դու նշանակում դու դեմ ես այդ առաջի գաղապարին, կապիտուլանտի հեռացման։ Պարոնիկան, ինչ է պետք, որպեսզի նոր թափ հաղորդվի, հա, այս ամենի, որտեղ տեսնում ենք, որ այդ համախմբումը լայն կոնսոլիդացիան կարծես էլի չի ստացվում, որովհետեւ այս պահին էլ Ազատության հրապարակը լեփլեցուն չէ։ Անկեղծ ասած, ես հավատում եմ, որ ձեր ասած լայն կոնսոլիդացիան կլինի։ Մոտակա օրերին դուք կտեսնեք, որ հրապարակը այսպես չի լինի, շատ ավելի հզոր լինի եւ շատ ավելի էներգետիկա է ունենալու։ Դա միանշանակ է լինելու, որովհետեւ յուրաքանչյուր հայ մարդը մասին է խոսքը, զգում է, որ ինքը արդեն 1 մմ նահանջելու տեղ ունի, յուրաքանչյուր հայ մարդ ինքը հասկանում, որ իրենից բան կախված անելու, որտեղ այսօր վճռվում է, որոշվում է ինքը որպես տեսակ այս արևիտակ ապրելու իրավունք ունի, թե չունի։ Հետո մեր հայրենիքը որն է, մենայն Երևանի կենտրոնն է, հա, փոքր կենտրոնը կամ երկրորդ կենտրոնը, որտեղ կարող է կառավարությունը, ազգային ժողով շարժվել, գնալ գալ, հա, ամառանոց, ազգային ժողով, կառավարության շենք, ոմանց համար հայրենիքը դա է։ Հայազգը ո՞նց է գտնում, դա է իր հայրենիքը։ Պարոնիկոյան, հաճախ, այսպես ասած, քննադատում են, որ ընդդիմությունն էլ հստակ ծրագիր չի ասում, հա, Նիկոլ Փաշինյանին փոխեցինք, ինչպես ենք լուծելու Արցախի հարցը, ինչ կարգավիճակ է ունենալու։ Տեսեք, խնդիրը ինչին է վերաբերում։ Մենք ունենք չարիք։ Մենք ունենք չարի, որը բոլոր քո գաղափարները, մտքերը տապալում է եւ ինքը անում է այն, ինչ իր ուղեղում կա։ Իսկ իր ուղեղում ինչ կա, մենք բոլորը շատ լավ գիտենք, հա։ Հիմա մենք եթե այսօր կնստենք եւ քննարկենք եւ բանավեճ ծառա ստեղծենք նրա շուրջը, թե այս մեկը ինչպես է տեսնում Արցախի հարցի լուծումը, ինչպես է տեսնում հիակամյուսկի խմբի համանախագահության գործողությունը կամ չգիտեմ ինչ այդ ֆորմատի վերականգնումը կամ չվերականգնումը, որ հարթության մեջ դա պետք է լինի Եվրոմիության կամ նոյեմբերի 9-ի այդ կապիտուլացիոն ակտի շրջանակում, թե ԵԱԿ-ում, հասկանում եք, ավելորդ է այս պահին դրա մասին խոսել։ Կարծում եմ շատ պարզ ընդդիմությունը ասել է, որ Հայաստանի եւ Ադրբեջանի բարեկամություն ասենք, չգիտեմ, սահմանների ճանաչում ասենք, չգիտեմ ինչ ասենք, հնարավոր չի,
եթե չի լուծել Ղարաբաղի խնդիրը։ Եթե որևից է մեկը մտածում է, որ Ղարաբաղը կարող է գոյատևել Ադրբեջանի կազմում, ինքը պետք է փորձի իր ընտանիքի վրա, իր ընտանիքի եկեղեների տանի հանձնի, հա, տեսնի, գոյատևեն, թե չեն գոյատևեն, հետո նա այդ փորձը ազգի վրա անի։ Բայց այդ մասին շատ հստակ իշխանական պատգամավորները արձանագրեցին Նիկոլ Փաշինյանն էլ հետը։ Ես էլ օրինակ եմ ասում, այդ փորձը պետք չի համայն ազգի վրա տարածել, իրենց ընտանիքի օրինակով դու փորձը իրականացնել։ Այնուհանդերձ Մոսկվայում տեղի ունեցավ Վլադիմիր Պուտինի եւ Նիկոլ Փաշինյանի հանդիպումը եւ կարծես թե այսպես ասած արտասահմանում դեռ ընդունելի է Նիկոլ Փաշինյանը։ Սա կերկարացնի իր իշխանությունը։ Տեսեք ինչ եմ ասում։ Ամբողջ աշխարհին թույլ ամբողջաշար ղեկավար ցանկացած երկրի համար շատ ձեռնտու իրենց, որովհետև արևմուտքը կանչում է, իր ծրագինը դնում, ինքը համաձայնվում է, ուրախանում է, որ այ իրեն ընդունեց այս մարդը, այն մարդը, այս ինչ ղեկավարը Հայաստանում, դա բոլորիցս կտեսեք ինձ դրսում Եվրոմիությունում ընդունեցին, հիմա էլ ասենք ենթադրենք Ռուսաստան դարձա նախագահն է իրեն ընդունում։ Բայց ինչի մասին է խոսքը, խոսքը նրան է մասին, թուլացած, ոչնչացած, իրենց կողմից ոչնչացած Հայաստան յուրաքանչյուրն ուզում է ինքը տիրություն անել, բոլորս հասկանում ենք, չէ, այդ խնդիրն է լուծումը, Եվրոմիությունն ասում է, եկեք Ադրբեջան Հայաստանի մոտ, ես եմ ձեր տերը, իմ ցանկությունը շրջանակում դա արեք, իմ հովանու տակ, հա, Ռուսաստան ասում է, չէ, իմ հովանու տակ դու արեք, նույն բան են ասում, երկուսն էլ ասում են, որ Հայաստան, ինչ որ Ադրբեջանը ուզում է, հա, դուր խաղաղություն, բոլորի հաշիվ ի վնաս Հայաստանի, որտեղ Ադրբեջանը ուժեղ է եւ Ադրբեջանը գազ ունի, իրենց դա պետք է, ոնց պետք է լուծի, Հայաստանը պետք է զիջի, իսկ Հայաստանում ով կզիջի, Նիկոլը կզիջի, որտեղ Նիկոլը անասնական վախ ունի Պուտինից եւ Ալիևից, բոլորը շատ լավ հասկանում են դա, եւ դրա համար իրենց պետք է, որ ինքը լուծի այն խնդիրները, որը բոլորին պետք է, բացի Հայաստանից։ Պանիկոյն, հաշված օրեր անց նշելու ենք Հայոց ցեղասպանության տարելիցը, հա, այս անգամ տարբերվում է նախորդներից, քանի որ հիմա իշխանությունը խոսում է ոչ թե պահանջատեր լինելու մասին, այլ խաղաղության դարաշրջան բացելու, ինչ կասեք այս մասին և այս անգամ ինչ խորհրդով ենք բարձրանալուցի ձերնակավեր։ Գայլուգարը հեղինակը ով է կներեք, Խնկոյան, Խնկոապերը, հա, ինչ ասում, գարը ասում է խաղաղություն եմ ասում, չէ, գայլ եկելը, գարը խաղաղություն ասում, գայլու գարի մեջ խաղաղություն չի կարա լինի, նա գառնուկա, գնացելը խաղաղություն ամորում, այդպես բան չի եղել, մարդկության պատմության մեջ միակողմանի խաղաղություն չի լինում, թույլի հետ չեն խաղաղության շուրջ բանակցում, էսա, գարը խնդրում էր խաղաղություն, ստացավ։ Դե իրենք էլ հակադարձում են, որ միթե պատերազմ եք ուզում, այս ընդդիմությունը ռևանշիստ է եւ այլն։ Պատերազմը քո ուզելով ու չուզելով չի, պատերազմից փախնում ես, հա, խաղաղություն չես գտնում, դու պատերազմից փախնես, պատերազմը քո հետևից գալիս է, փախնես մտես քո տուն, հա, պատերազմը գալու է քո տուն, դա դենց է եղել, մարդկության պատմությունը ուզում ասել, ուրի ձևի չի եղել, մարդկության պատմությունը պատերազմի պատմությունը, յուրաքանչյուր ազգ իր կեսատարածքի համար կռիվա տվել, հասկանում եք, նույնիսկ կենտանական աշխարհը, եթե ուշադրություն ասեք, կենտանական աշխարհը իր կենսատարածքի համար կռիվա տվել, ոչ մի առու չի թողնում, ինչ-որ մեկ ուրիշը գա մտնի իր տարածք, որսանի, եսանի, ենանի, մենա կենտանական աշխարհից ընտանի կենթանիներն են, որ համակերպվում են ու իրենց պետքա պահեն, կերակրեն, երբ ուզենան կթեն, երբ ուզենան խուզեն, երբ ուզենան ինչ անեն, այս մարդիկ ուզում են այդպիսի կարգավիճակ, այդպիսի վարքագիծ, մենակ իրենց ատորները լինի եւ այս երանկյունին լինի հայկական, հա, կառավարություն, ամառանոցներ կառավարական ազգային ժողով, այդ երանկյունին իրենց երեկ է, մի քանի օլիգարխ էլ կա, ասենք իրենց թաղի այդ բաները լինի, իրենց բիզնեսը լավանա, Թուրքիայից բերեն, դնեն ծախեն, այդ խանութպանի հոգեկանությունը, վերջ, այդ են ուզում, եւ այս մարդիկ, որ այստեղ են, հա, ու հիմա մի քիչ սպասեք, ավելի կշատանան, վաղ ավելի կշատան, մյուսօր ավելի կշատան, որևիցե մեկը թող չմտածի, որ հայ գենը մեռել է, չկա այդպիսի բան, հայ ազգը կա, ճշված է, հոգնած է, տանջված է, հիասթափված է, հայ ժողովուրդը ճշել հայ ազգին, հաղթել հայ ազգին, այդպես եղել է ցեղասպանության ժամանակ,
այդպես եղել է 18-20 թվականներին, երբ 10 թուղթ զինվոր գալիս էին մի ամբողջ գյուղեր տանուն տղամարդկանց լսում վառում էին։ Բայց այն ժամանակ մենք շատ կարճ ժամանակ ունեցանք Սարդարապատ եւ հաղթանակներ։ Հիմա 4 տարի է այս իշխանությունը եկավ եւ տեսեք Սարդարապատը որ թվական ունեցավ ցեղասպանց ինչքան հետո։ Երբ հայ ազգը հասկացավ որ էլ տեղ չունի նահանջելու։ Հիմա ոնց որ այդ պահը, չէ՞։ Հիմա ոնց որ այդ պահը։ Դրա համար ես հավատում եմ այս շարժմանը, որ սկսվելա, հա, ես մարդկանց, որոնք ինքնաբուխ են հավաքում, եթե ես կազմակերպչական որույթը բան չկա, մարդիկ ինքնաբուխ են եկել, կտեսնեք, որ երեկոյան ավելի շատ են, վաղ ավելի շատ կլինի, այսօր ավելի շատ կլինի։ Շնորհակալ եմ։